94% ծնողը մեղադրել է ուսուցչին երեխային սթրեսի ենթարկելու մեջ։ Ուսուցիչը չի սպասել նման արձագանքի։ Ասում է ներկայացրել է Արցախահայության իրավիճակը, համարում է, որ աշակերտները պետք է տեղեկացված լինեն իրենց շուրջն ու աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին։ Ծնողներից մի քանիսը նույնպես բողոքել են, չեն ուզում, որ Արցախի վերջին իրադարձությունները դպրոցում քննարկման թեմա դառնան։ Բողոքը հասել է մինչև քաղաքապետարան։ Երևանի Արմեն Հովանիսյանի անվան 194 դպրոցում արտառոց միջադեպ է տեղի ունեցել։ Ուսուցչուհի Աննա Թովմասյանը, որը ազգային երկու պար է դասավանդում դպրոցում, օրեր առաջ դասապրոցեսի ընթացքում խոսել է այն մասին, թե ինչպես է պատմությունը այսօր էլ կրկնվում, այսինքն հիմա էլ Ադրբեջանն է Արցախի մեր հայրենակիցներին բռնի տեղահանության ենթարկում։ Ասելիքն ամփոփելով մանկավարժը, աշակերտներին հորդորել է լավ սովորել, պահպանել ու հզորացնել ազգայինն ու հայկականը։ Ավելի ուշ պարզվել է, որ աշակերտներից մեկը ուսուցչի խոսքերից խորապես հուզվել է։ Նրա մայրն էլ բողոքել է դպրոցի տնորեն Նունե Մանուկյանին, թե ինչու են իր երեխային մոտ նման պատմություններ պատմում, նման թեմաներից խոսում, նաև հավելել, որ իր երեխան դրանից լուրջ ապրումներ է ունենում։ Ծնողներից մի քանիսը ևս զանգահարել են քաղաքապետարանի թեժգիս, որից հետո այնտեղ աշխատակիցներ են եկել դպրոց իրավիճակը պարզելու համար։ Աննա Թովմասյանը, ով միաժամանակ ակումբ ազգագրական համույթի երգչուհիներից է, պատմում է, որ ինքը ամբողջությամբ լծված է երեխաներին ազգայինը ուսուցանելու գործին, սակայն իր համար ևս անսպասելի է եղել ծնողների նման արձագանքը։ Ուզված ենք եղել բոլորս, դա պատերազմի օրն էր հենց Արցախի։ Երկի բացառում, որ բոլորը ես ինքս էլ հուզված եմ եղել։ Հիմա դա դարձել է հայկական հարցը, որ ես հուզված եմ եղել ու երեխեն հուզվել է, ես կարծում եմ դրա կարիքը չկա։ Ծնող եկել է ինձ մոտ, երկու ծնող եկել է, որ երեխեն հուզված է եղել և հարցը ոչ մի արտասովոր վիճակի չի եղել։ Մենք թուրք չենք, ազերի չենք, այդ էլ կա, այդ էլ պետք է հաշվի առնել, մենք օբյեկտիվ պատմությունը ներկայացնում ենք, ինչպես որ եղել է։ Եթե ցեղասպանություն է, ցեղասպանություն է, եթե կոտորել են, կոտորել են։ Մենք պատմությունը չենք կերտում և ատելություն չենք սերմանում, մենք շարժգրված ենք, որ մեր երեխաները իմանան ճշմարտությունը, հնարավորինս ավելի խորը։ Բարեբախտաբար դպրոցի տնօրենության կողմից ուսուցչին դպրոցից հեռացնելու հարց չի քննարկվել։ Ավելին, փոխ տնօրենի տեղեկացմամբ այս հարցն արդեն փակվել է։ Տնօրենը ծնողների հետ հարթել է խնդիրը, սակայն տնօրենությունը չի բացառում միջադեպի իրենց դպրոցի դեմ ուղղված, ուղղորդված արշավ լինելու տարբերակը։